Բողոքը ներկայացված է վերաքննիչ դատարան, բողոքը կներկայացվիք, ծանոթանաք բողոքը։ Սպարմանիք որն է տեսնում նրա մեջ, որ նյութերը լինեն փաստաբանների մոտ։ Քրեական գործով նախաքննությունը շարունակվում է եւ տվյալ փուլում քննարկվում են նախաքննության փուլում գտնվող քրեական գործի ողջ նյութերը հրապարակայնացնելու հարցը։ Խոսքը քննվող ՄՀԿ-ի դեռևս նախաքննության փուլում գտնվող քրեական գործի մասին է խոսքը։ Ինչ վտանգ կա, վտանգը ո՞րն է։ Արդեն Արդեն օրենսդիրն է տեսել այդ մտավախությունը եւ նախաքննությունը գաղտնիք չէ, որ իրականացում է գաղտնիության պայմաններում։ Գործի նյութերը տրամադրված են անջատված մասով, որոնք վերաբերելի են եղել այդ քրեական գործին, անջատվել են 4 մեղադրյալների նկատմամբ եւ գործի ողջ նյութերը տրամադրվել նրանց։ Իսկ ամբողջական չտրամադրելու պատճառն է դնելը։ Քրեական դատավարության օրենսդրությունը նախատեսում է քրեական գործից մաս անջատելու ռեժիմ։ Երբ առկա է արդեն իսկ որևէ գործով դատարան ուղարկելու բավարար ապացույցներ, նախարարությունն իրականացնող մարմինը որոշում է կայացնում համապատասխան մեղադրյալների նկատմամբ քրեական գործ անջատելու։ Եվ դա նախարարությունն իրականացնող մարմինի բացառիկ լիազորությունն է։ Եվ այդ լիազորությունն իրականացնելով նախարարությունն իրականացնող մարմինը որոշում է կայացրել անջատվել են գործի նյութերը եւ տրամադրվել պաշտպանության կողմին։ Իսկ այն քրեական գործը, որը դեռևս գտնվում է նախաքննության փուլում, ունի գաղտնիության ռեժիմ եւ հետեւաբար չի կարող տրամադրվել պաշտպանության կողմին։ Դրանով կարող է վնասվել այլ անձանց իրավունքները եւս։ Դրանով ներգրաված են բազմաթիվ տուժողներ, տուժողի ներկայացուցիչներ, իրավահաջորդներ եւ քննվում են քրեական գործով բազմաթիվ դրվագներ այդ դեպքերի իրադարձությունների հետ կապված, որոնք այս փուլում հրապարակման ենթակա չեն։ Շնորհակալություն։